Եթե 10 օր առաջ արևմտյան ռազմական փորձագետները Լուգանսկի մարզի գրավումից հետո խոսում էին ռուսական ուժերի հաջողությունների մասին, ապա այսօր արդեն արձանագրում են, որ ռազմիդաշտում իրավիճակը փոխվում է։ Ուկրաինական ուժերը արևմտյան, այդ թվում ամերիկյան հրթիռային համակարգերի շնորհիվ սկսել են ինտենսիվ հարվածներ հասցնել ռուսական ուժերի թիկունքում գտնվող թիրախներին։ Ռուսական պետական լրատվամիջոցներն ու անջատողական պաշտոնյաները մասնավորապես հայտարարում են, որ այս գիշեր Լուգանսկ քաղաքի թիրախների ուղությամբ ուկրաինական հրթիրային հարձակում է տեղի ունեցել։ Լուգանսկը գտնվում է առաջնագծից ավելի քան 70 կիլոմետր հեռավորության վրա։ Ռուսական ռադվամիջոցները պնդում են, որ քաղաքին հարվածները հասցրել են ամերիկյան HIMARS հրթիրային համակարգից, հաղորդվում է նաև տոչկա ու հրթիրի մասին։ Անջատողականների ներկայացուցիչը հայտնել է, որ զանգվածային հարված է հասցվել Լուգանսկի ռազմական հոբ ստորաբաժանմանը։ Անջատողականների նախկին հրամանատարի Իգոր Ստրելկով Գրինկինն էլ պնդում է, որ բազան ոչնչացվել է։ Ուկրաինական բանակի ստացած նոր սպառազինության մասին 3-3-ին իր տեսաուղերձում խոսել է նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Օկուպանտը вже дуже добре відчули, що таке сучасна артилерія. Ռուսաստանի դաշնությունն արդեն շատ լավ զգացել է, թե ինչ է ժամանակակից հրետանին, եւ նրանք չեն ունենա անվտանգ թիկունք մեր գրաված ոչ մի վայրում։ Նրանք զգացին, որ մեր հետախույզների գործողությունները իրենց հայրենիքը պաշտպանելու համար ավելի արդյունավետ են, քան նրանց ցանկացած հատուկ գործողություն։ Російські солдати, і ми це знаємо з перехоплень. Ռուս զինվորները, դա մենք գիտենք նրանց խոսակցությունների գաղտնալսումից, անկեղծորեն վախենում են մեր զինված ուժերից։ Պատերազմի 139 օր, գրեթե 20 շաբաթ, աշխարհի այսպես կոչված երկրորդ բանակը վախենում է ուկրաինացիներից և կարողանում է ինչ-որ բան դեռևս անել միայն այն պատճառով, որ ունի սովետական զենքի անսահման պաշարներ։ Վերջին շաբաթներին ուկրաինացի զինվորականները սկսել են նախկինից ավելի ինտենսիվ հարվածներ հասցնել ռուսական զորքերի թիկունքում գտնվող թիրախներին, զինամթերքի պահեստներին, ռազմաբազաներին և այլ ռազմական օբյեկտների վրա։ Ամենահզոր հարվածներից մեկը երկու շաբթի գիշերը հասցվել էր Խերսոնի շրջանի Նովայա Կախովկային։ Ռուսաստանի կողմից վերահսկվող տեղական վարչակազմը հայտարարել էր խաղաղ բնակչության շրջանում 7 զոհի և մեծ ավերածությունների մասին։ Ուկրաինական բանակը թեև պաշտոնապես չի մեկնաբանել կոնկրետ հարվածներ, սակայն նաև չի երկում, որ հասցնում է դրանք, դրանցից շատերը ըստ փորձագետների և օբյեկտիվ ապացույցների կիրառվում են վերջերս առաքված ամերիկյան HIMARS հրթիրային համակարգերի միջոցով։ Երեք էլ Լեհաստանները Ուկրաինային տվել կրաբ համակարգերը, որ իզորու են խոցել թիրախներ 70 կիլոմետր հեռավորության վրա։ Ռուսական կողմն իր հերթին չորեքշաբթի գիշերը հրթիրային հարվածներ է հասցրել Դոնեցկի և Դնեպրոպետրովսկի մարզերում, շարունակվում է նաև Խարկովի հրետակոծությունը, կան զոհեր և վիրավորներ։ Բրիտանական ռազմական հետախուզության տվյալներով առաջիկա շաբաթվա ընթացքում Ռուսաստանը կկենտրոնանա Դոնեցկի մարզի հյուսիսում գտնվող Սլավյանսկ ու Կրամատորսկ քաղաքները գրավելու վրա։ Ռուսաստանը արդեն թեև 4.5 ամիս է պատերազմում է Ուկրաինայի տարածքում, սակայն դեռ պահեստազորայինների զորահավաք չի հայտարարել, կորուստների մասին էլ չի հայտնել մարտ ամսից։ Այսօր ՖՑՕՄ-ի հունիսին անցկացրած փակ հարցումը հրապարակած Մեդուզան գրում է, որ Կրեմլը փորձում է հասկանալ ռուսաստանյան հանրության տրամադրությունները։ Մեդուզայի հրապարակման համաձայն հարցման մասնակցած ռուսաստանցիների 30%-ը կարծում է, որ Ուկրաինայում ռազմական գործողությունները պետք է որքան հնարավոր է շուտ դադարեցվեն, եւս 13%-ը դժվարացել է ասել իր կարծիքը։ Հարցվածների 57%-ն էլ կողմ է, որ պատերազմը շարունակվի։ Ընդ որում պատերազմին կողմ են հիմնականում 60 տարեկանից բարձր ռուսաստանցիները։ Երիտասարդների գերակշիռ մասը դեմ է դրան։ Thank you.